Ես կառավարության աշխատանքը Տիգրան շատ բացասական եմ գնահատում, շատ բացասական։ Ինչու Տիգրան Սարգսյանի կառավարությունը հրաժարական չի տալիս շաբաթօրը կառավարությանը տված Սերժ Սարգսյանի շատ բացասական գնահատականից հետո։ Աշխատում են, մի շատ լավ աշխատում են, իսկ ինչի՞ համար պետք է հրաժարական տան։ Թերությունը կվերացնեն էլի։ Ոչ թե մենք կառավարությունը, կարծում եմ, հենց նախագահն իր ամբողջ կազմով մեր երկրից հրաժարվեն, գնան իրենց երկիր։ ԱՄԵԿ Պլյուսի Արցախույզի մասնակիցներից ոմանք կարծում են, որ Սերժ Սարգսյանն իրականում գնահատել է իր նախագահության գործունեությունը, ոչ թե վարչապետի կառավարությունը։ Չեմ կարող ասեմ, որ խոստովանելը, բայց դա խոսել է։ Քաղաքացի Ծառուկյանի վրա օրինակ Սերժ Սարգսյանի ելույթը ոչ մի ազդեցություն չի թողել, ինքը դրա մեջ ընդամենը նախընտրական էլեմենտներ է տեսնում։ Կարծում եմ նախընտրական քայլեր, բայց մեկ անդրությունները կեղծում են։ Իր ասվածը ազդեցություն, ոչ մի ազդեցության բան չէ։ Մեր համակարգացիներից ոմանք էլ համոզված են, որ Սերժ Սարգսյանը նախ պետք է խոստովաներ իր և կառավարության գործունեության կապը արտագաղթի ծավալների հետ։ Նրանք վստահ են, որ երկրի առաջին դեմքի ելույթը շոու էր, համարյա շախմատային հերոսներին մեծարելու նման մի բան։ Մհեր Արշակյան, Սարգիս Համբարձումյան, ԱՊՖ։